Բարև ձեզ, ես Վահե Լորենցն եմ, պատմաբան։ Այսօրվա մեր բանախոսության թեման կլինի հայի հոգեկերտվածք և նստակյաց ժողովրդների աշխարհայացք։ Դա ամենակարևոր, ամենարդյական հարցն է ստիս այսօր մեր հասարակության մեջ, առհասարակայության մեջ։ Նախ եկեք փորձենք հասկանալ, ով է հայը։ Ինչ է նշանակում հայ, առհասարակ, ով ենք մենք։ Լինելով համաշխարհային քաղաքակրթության սկզբնավորողներից մեկը և առաջավոր Ասիայում ապրող բնիկներից մեկը, այսօր մենք ըստ էության վերընկացվել թափառական միազգի, թափառական հանրության և սփռված ենք ամբողջ երկրագնդով մեկը։ Դրա համար կան թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ պատճառներ և տարբեր ուսումնասիրողներ տարբեր կերպ են մեկնաբանում, կփորձեմ նաև իմ տեսակետը արտահայտել և հիմնավորել այդ առումով։ Նախ և առաջ վերադառնանք այդ սկզբնահարցին, ով է հայը և մենք ինչ ընդհանրություններ ունենք։ Տարբեր հաշվարկներով այսօր աշխարհում հաշվում են մոտ 10 միլիոն քրիստոնյա հայեր, գրեթե նույնքան իսլամացած հայեր, պատմական հայրենիքում ապրող, և եթե ալավիներին, զազաներին հայ համարենք, ապա մոտ 6-7 միլիոն ևս, այսպես ասեմ, գուցե թե հեթանոս հայեր։ Այսինքն 25 միլիոն, ավելի քան 25 միլիոն հայ այսօր տարբեր հաշվարկներով աշխարհում ապրում են։ Հիմա տեսնենք, կա ինչ-որ եզր, ինչ-որ մշակույթ, որ միավորում է մեզ բոլորիս, այս հայերիս։ Սկսենք ամենակարևորը, ազգերը, ժողովուրդները առաջին հերթին միմյանցից տարբերվում են լեզվով։ Սակայն այս 25 միլիոնանոց հայության մեջ հայրենին տիրապետում են երևի թե 20%-ը, 20-30%-ը, 1/3 մասը։ Հետևաբար լեզուն միավորիչ գործոն այսօր ավաղ չէ մեզ համար։ Կրոնը, տեսանք, որ ունենք երկու ծայրահեղ իրարհակադիր կրոններ, քրիստոնություն և իսլամ, ինչպես նաև հեթանոսությունից շեղված, բայց արմատը գոնե հեթանոսական մնացած անհասկանալի մի էթնոս, ալավիները, զազաները, անհասկանալի այն իմաստով, որ այսօր անգամ իրենք չգիտեն ով են և ոմանք իրենց հայ են համարում, ոմանք քրդական ծագում են իրենց վերագրում, ոմանք առհասարակ որոնումների մեջ են, պրպտումների մեջ են դեռ։ Հետևաբար տեսնում ենք, որ այս կրոնը անգամ մեզ միավորող գործոն չի կարող լինել և առհասարակ անգամ այդ 10 միլիոնի չափ քրիստոնյա հայությունն էլ անգամ միավորված չէ Հիսուսի վարդապետությամբ։ Հիմնական մասը իհարկե հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են, կան կաթոլիկ հայեր, ուղափառ հայեր, բողոքական հայեր և անգամ վաղ միջնադարից մինչ օրս, նրանց միջև ծայրահեղ անհանդուրժողականությունը դրսևորվում է մինչ օրս, ինչը անգամ այնպիսի ծայրահեղության է հասել, երբեմն մեկը մյուսի նկատմամբ բանսարկություններ, մատնություններ, որ պատճառը դարձել նաև լուրջ արյունահեղությունների։ Հետևաբար տեսնում ենք, որ կրոններից որոյցը մեկը նույնպես միավորող գործոն չի կարող հանդիսանալ։ Քանի որ այս հայության ընդամենը չնչին մասն է բնակվում Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետություն, որքան էլ մենք համարենք ազգային պետություն, միևնույն է դարձյալ միավորող այդ գործոնը չի հանդիսանում, որովհետև նախ և առաջ Հայաստանի Հանրապետության սահմանները ընդգրկում են պատմական հայրենիքի մի չնչին մասը, ապա և ճիշտ է Հայաստանի Հանրապետության բնակչության 99%-ը հայեր են, սակայն մեր պետությունը չունի ազգային գաղափարախոսության դոկտրինը։ Մեր պետությունը չունի ազգային գաղափարախոսություն, հետևաբար դարձյալ պետականության գաղափարը այս պարագայում ցավոք սրտի մեզ միավորող գործոն հանդիսանալ չի կարող։
Տեսնում ենք, որ բավականին բարդ կացության մեջ ենք։ Շատեր առաջարկում են գենը, գենետիկ մակրությունը, ինչը հարաբերական և շատ մշուշոտ երևույթ է այսօր և բավականին դժվար է զտել այդպիսով հային։ Նախ ինչ է նշանակում գենետիկ մակրություն, երբևիցե, որից է մի հայրենասեր հայ մեղավոր չի, որ իր մայրը, ասենք, ֆրանսուհի է, վրացուհի է կամ արաբ է։ Եթե նա կրում է մեր ազգային արժեհամակարգը, նվիրյալն է հայրենիքի, մենք ինչ իրանքով ենք նրան օտարում հայությունից։ Կամ առհասարակ դիտարկենք երևույթ, ունենք հանճարեղ երգիչ հայ, Շարլ Ազնավուր, բոլորս հպարտ ենք նրանով, Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, Շարլ Ազնավուրը հայրեն վատ է խոսում, հայ առաքելական եկեղեցու հետևորդ չէ, կաթոլիկ հայ է։ Շարլ Ազնավուրի դուստրը իսլամ ընդունեց և ամուսնացավ արաբի հետ, ով ինչ չափորոշիչով և ով առհասարակ բարոյական իրանք ունի քննարկել Շարլ Ազնավուրը հայ է կամ իր դուստրը հայուհի է, թե չէ։ Ահա տեսնում ենք, որ չկա, գրեթե չկա որևիցե մի գործոն, որը կարողանա կամ միավորել կամ գոնե զանազանել, զտել մեր մեջից հային, ոչ հայից։ Միակ գործոնս դերևույթին հոգեկերտվածքն է։ Ինչ է հոգեկերտվածք։ Դա մեզ ավանդել է մեր նախնին Հայկ Նահապետը։ Ինչով է հայը տարբերվում մյուս ազգերից, կամ ինչով է տարբերվել ավելի ճիշտ, քանի որ մեր զրույցը պիտի սկսենք հենց Արմատից, Հայկ Նահապետից։ Բայց մինչև Հայկին հասնելը, եկեք քննարկենք տարածաշրջանում բնակվող մի քանի ժողովրդների ևս։ Ահա Վասիկ, մեր հարավային հարևանները, պարսիկները, տարածաշրջանի բնիկներն են, Պարսկաստան իր պատմության ընթացքում միայն կարճատև ժամանակահատված, որ ազգային պետություն չի ունեցել, և ըստեյության միշտ հզոր պետականություն է ունեցել, նաև հզոր մշակույթի կրողներն են պարսիկները։ Այսօր Պարսկաստանի բնակությունը միատար չէ, այնտեղ շատ են թուրքեր, քրդեր, ադրբեջանցիներ, հայեր, բայց եվ այնպես պետությունը կա, պետությունը կանգուն է, պետությունը ընդգրկում է պատմական իր ամբողջ տարածքը, դեռ մի բան էլ ավելին, և աշխարի ամենազորեղ պետություններից մեկն է համարվում։ Պարսկաստանը մինչև 1979 թվականը միապետություն էր, ապա իսլամական հեղափոխություն և այսօր պետության գաղափարախոսության հիմքում իսլամն է, բայց դա չի խանգարում Պարսկաստանին լինել աշխարի հզորագույն պետություններից մեկը։ Ինչու որն է գաղտնիքը։ Գաղտնիքը հետևյալն է ստիզ, որ անկախ նրանից, որ այնտեղ թեոկրատիկ պետություն է, աստվածապետություն է ըստ էության, միևնույն է ազգային արժեհամակարգը կա, գաղափարախոսության հիմքում է դրած։ Իսլամը տվյալ պարագայում սոսկ շղարշ է ներքին կարգո կանոն հաստատելու և պարսիկի հոգեկերտվածքը արտահայտելու, բայց ըստ էության Պարսկաստանում ազգային գաղափարախոսությունն է, ազգային գաղափարաբանությունն է տիրում։ Փորձենք հասկանալ դարձյալ մեր հարավային մեկ այլ հարևանին, արաբներին։ Այսօր աշխարում 25-ի չափ արաբական պետություններ կան։ Սիրիայում պատերազմ է, բայց Հորդանանում սահմանակի կողմ բնակվող արաբի հեչ հոգը չէ։ Պաղեստինում արաբը կռիվ է մղում ինքնավարության համար, սահմանակից Սաուդյան Արաբիայի տարածքում բնակվող արաբի հեչ հոգը չէ։ Ասենք Մավրիտանիայում, չգիտեմ ինչ որ բնական աղետ լինի, Քուվեյթում բնակվող արաբի հեչ հոգը չէ, բայց նույն արաբների մասին է խոսքը։ Ահա եւս մեկ երևույթ, որ տեսնում ենք, որ հսկա ազգեր 200 միլիոնից ավել տարածված են, բայց չկա ազգային գաղափարախոսություն, հոգեկերտվածք,
ազգային միասնականություն, այդ ընդհանուր ընդհանուր մշակույթ գրող էթնոս չեն։ Ընդամենը երկու ազ դիտարկեցին, պարսիկները և արաբները, կող կողքի, տեսնում ենք ինչ հսկայական տարբերություն ունեն։ Այստեղ վար երևում է պարսիկների այդ հոգեկերտվածքը, այն, որ այդ ժողովուրդ ունի ազգային գաղափարախոսություն, որը ցավոք սրտի մենք չունենք։ Մենք չունենք այդ ազգային գաղափարախոսությունը սկսած 4-րդ դարից։ Իհարկե, ամեն բան միանգամից չեղավ, աստիճանաբար մենք եկանք, հանգեցինք այն իրավիճակին, որ 4-րդ դարում կրոնական հեղաշրջումը Հայաստանում, քրիստոնեության հաստատումը, նոր վարդապետության հաստատումը, ինքը միաժամանակ աշխարհայացք, աշխարհընկալում, հոգեկերտվածք փոխեց, նաև իր անդրադարձը գտավ թե քաղաքականության մեջ, թե մշակույթում ամենուր։ Բայց եվ այնպես, մինչև այդ ով էինք և դրանց հետո ով դարձանք, բանալին մեզ տալիսը դարձալ մեր նախնին, Հայկ Նահապետը։ Հայկ Նահապետը ցավոք այսօր մեր մոռացված նախնին է։ 25 միլիոնանոց հայության, եթե անգամ լավ, 10 միլիոնը դիտարկենք, քրիստոնյա հայությունը կամ գոնե 5-6 միլիոն այն հայությունը, ով հայկական մշակույթի կրողն է, այդ 5-6 միլիոնից ես վստահ եմ 50-60 ընտանիքներում նոր ամեն տարի նավասարդին արթնանում են և միմյանց ողջունում շնորհավորում նավասարդի տոնիկապահությամբ, շնորհավոր նավասարդ, որը հայի ինքնության տոնն է, որը հայի արժանապատվության տոնն է, միասնության տոն պիտի լինի և առհասարակ ապրելու, արարելու իրավունքի տոնն է, բայց ամեն մի քրիստոնյա տոնի, ասենք զատիկին, բոլոր հայեր արթնանում են և բարևի փոխարեն շնորհավորում Քրիստոս հայրավ իմեռելուց։ Ահա որտեղ է թաքնված մեր դժբախտությունը, որտեղից է գալիս մեր դժբախտությունը և որն է բանալին։ Մենք հեռացել ենք մեր արմատից, մենք ինքներս մեզ չենք ճանաչում և աշխարհից ակնկալում ենք ավելին, քան ինքներս մեզ համար կարող ենք անել։ Ակնկալում ենք, որ աշխարհը մեզ ընդունի արժանապատիվ ձևով, ակնկալում ենք, որ աշխարհի մեծերը, հզորները մեզ հետ, մեզ վերաբերվեն որպես հավասարը հավասարի, բայց մենք ուրացել ենք ինքներս մեզ։ Այստեղ կարևոր չի կրոնը, տվյալ դեպքում այս իրավիճակում, քրիստոնյա ենք, մահմեդական ենք, ահավասիկ պարսիկները, իսլամը անգամ այնքան հանդուրժող գտնվեց, որ պարսիկը երբևիցե չուրացավ իր էությունը, իր ազգայինը, ընդհակառակը դեռ անգամ միջնադարում ծաղկուն մշակույթ ստեղծեց, պարսկական մշակույթը միաձուլվեց այդ իսլամական մշակույթին և մենք տեսնում ենք միջնադարյան Պարսկաստանը, ասենք, ինչ հարուստ մշակութային գանձեր է ավանդել աշխարհի և մարդկությանը։ Իսկ մեր պարագայում մենք այնքան քրիստոնյացանք, որ մոռացանք, որ հայ ենք։ Որպես կանոն այսօր հայ և քրիստոնյա բառերը հոմանիշներ են համարվում։ Հայ քրիստոնյա չես։ Հաճախ եմ այս արտահայտությունը լսում։ Գրեթե երբևիցե չեմ լսել դու հայ չես, ինչ լսել եմ դու հայ քրիստոնյա չես, կարծես հայ լինելու համար պարտադիր է քրիստոնյա լինելու։ Իդեպ հենց այդ դրույթը այսօր Էդիեզրը հայ առաքելական եկեղեցու այդ հիմնարար դրույթն է, բարձրաստիճան հոգևորականներ բազմիցս այդ մասին հայտարարեցին, ով քրիստոնյա չէ, հայ չէ։ Ասես եկեղեցին կամ մի տերտեր ինքը պիտի որոշի հայի ազգությունը, եթե դու իմ տեսակը չես, եթե դու օտարապաշ չես, ուրեմն դու հայ չես։ Հասել ենք այնտեղ, որ ազգայինը, հեթանոսական դավանանքը Հայաստանում համարվում է աղանդ։
կեղծիկ, երբեմն ոմանց մոտ անգամ պղծություն։ Դե դա ոչ միայն տգիտության արգասիք, այլ հենց հոգեկերտվածքն է։ Լավ, վերադառնանք Հայկ Նահապետին, ինչ ավանդում նա։ Հայկ Նահապետի մասին մեզ պատմում է Մովսես Խորենացին, և բնականաբար Մովսես Խորենացին այս դեպքում ամեն ինչ պարզ չի արտահայտում, ամեն ինչ պարզ չի մատուցում, այլ կերպ նա կարող էր անգամ։ Տեսնենք ինչ է գրում Ղազար Փարպեցին Հայոց պատմության մեջ, այդ առաջավանում թուղթ Արվահան Մամիկոնյան իր պատվիրատուին, ինչ է գրում Մովսես Խորենացու մասին։ Ասում է մոտավորապես հետևյալն է իմաստը, որ այդ իմաստունը գործերը փաղատիկոս, այսինքն բալասան էին բոլոր տգետների համար, հալածվեց Հայոց պիղծ աբեղաների ձեռքով, և այդ աբեղաները մահու դեղ են տալիս Խորենացուն սպանում։ Հետո նաև պարզ է, որ Խորենացու ոսկորները շիրիմից հանել են և ողջի գետը լցրել, այսինքն պղծել են քրթողահոր գերեզմանը, հայ եկեղեցիականները, հայ կղերականները։ Ի դեպ, այսօր հաճախ են մատնացույց անում, տեսեք, քրիստոնյա մշակույթ, Խորենացի, Շիրակացի և այլն։ Ինքը կենդանության օրոք, ողջության օրոք հալածում ենք, սպանում ենք, հետո սրբադասում ենք։ Ահա, որն է հայ առաքելական եկեղեցու ձեռագիրը։ Եվ բնականաբար այդ պայմաններում Խորենացին երբևէ չէր կարող ճշմարտությունը ուղղակիորեն մատնացույց անել։ Նա պիտի թաքնված ձևով մեզ մատուցեր, որպեսզի ուսումնասիրողը պրպտեր, փորձեր հասկանալ, վերհանել ճշմարտությունը։ Առհասարակ բոլոր առումներով այդպես են այս ժամանակակից գրականության մեջ։ Ձեզ մի տարական օրինակ բերեմ, օրինակ դպրոցում ես սովորեցնում են Ռաֆու Սամվելի կերպարը, մեծ պատմավիպասան Ռաֆին Սամվել պատմավեպում ներկայացնում է, և ոնց է ավարտում պատմավեպը, Սամվելը սպանում է իր ուրացող մորը, և ժողովուրդը այսպես անասնական հրճվանքով արժանի էր, և մատնացույց են անում այս օրը, Ռաֆու Սամվելը, քրիստոնյաներն են մատնացույց անում։ Հակադարձում եմ, եթե Սամվելի կերպարը այդքան դրական և ճիշտ կերպար է, բարի եղեք սպանել ձեր աթեիստ հորը և ձեր աթեիստ մորը, հապա ինչու եք վարանում, հանուն ձեր կրոնի, ինչու չեք սպանում, ինչու չեք հեղում ձեր ծնողների արյունը, եթե Սամվելի կերպարը այդքան դրական է։ Ինքը Ռաֆին քրիստոնյա չէր, և մեր ժողովրդի, մեր ազգի բոլոր դժբախտությունների ակունքը պատճառը հենց եկեղեցում էր գտել, քրիստոնության մեջ էր գտել, և ձեզ արդյոք տարօրինակ չի թվում, որ Ռաֆին Սամվելի նման կերպար է կերտել։ Ես գոնե հասկանում եմ Ռաֆին ինչու, նա հենց կերտել այդ կերպարը, որպիսի բանական մարդը կարդալով Սամվելը հասկանա, որ կրոնը ինչ աստիճան կարող է բթացնել մարդուն, որ նա հանուն կրոնի պիտի զենք բարձրացնի, զենք գործած իր ծնողների, իր ծնողի նկատմամբ, հանուն կրոնի պիտի հեղի իր ծնողի արյունը։ Բնականաբար Ռաֆին լավ գիտեր Սամվել Մամիկոնյանի կյանքի գործունեության հետոն, հետագա ընթացքը։ Ես ձեզ կպատմեմ Սամվելի մասին, իհարկե, 387 թվականին, երբ Հայաստանը բաժանվեց Ռոմի և Պարսկաստանի միջև, Սամվել Մամիկոնյան անցավ Ռոմեական Հայաստան և դարձավ Ռոմեական Հայաստանի զորքերի սպարապետը, և ռոմեական զորքով հաճախ էր ասպատակներ սփռում արևելյան Հայաստանում, ասպատակում Հայոց երկիրը, ինչը թե պարսկական գերիշխանության տակ է։ Կայսրը Սամվելին նշանակում է Սպերի ոսկու հանքերի կառավարիչ։ Սամվելը երևի թե մոռանալով քրիստոնյական մի գողացիր պատվիրանը գողանում է այդ ոսկին։ Եվ երբ կայսրը նա կանչում է դատաստանի, են Սամվելը, որ հանուն կրոնի, հանուն քրիստոնության սպանել էր իր ուրացող խորը և մորը, անմիջապես վազում է Պարսից արքայի մոտ, հայտնում իր հպատակությունը և ծառայություն անցնում Պարսից արքայի մոտ։ Ահա ձեզ օրինակ էլի քրիստոնյայի կերպար, որով սերունդներ են դաստիարակվել։
Հիմա պարզ է, Ռաֆին ինչու է ներկայացրել Սամվելի կերպարը։ Դարձյալ վերադառնանք խորենացուն, ուղիղ համեմատական է, և խորենացին չէր կարող անմիջականորեն ճշմարտություն մեզ մատուցել, որովհետև կրոնական դոգմատիզմի այդ պայմաններում, որտեղ խորենացու կյանքը մազից էր կախված, նականաբար անհնարին կլիներ փոխանցել այն խորհուրդը, որ ցանկացել է փոխանցել, այնուամենայնիվ ինչ է ցանկացել ասել։ Այս պատմը կա նաև Բիբլիայում 5 գտակարանում, Բաբելոնյան աշտարակաշինության մասին է խոսքը։ Նախ տեսեք, ասում է, Տիտանյան բելը իր մոտ կանչեց աշխարհի բոլոր ազգերի ավակներին, ղեկավարներին, որպիսի աշտարակ կառուցեն։ Սկսում է աշտարակաշինություն, Աստված տեսնում, զայրանում է, լեզուները խառնում է, մարդիկ իրար չեն հասկան, գործը կիսատ է մնում։ Հիմա այստեղ հետաքրքիր հարց. Ինչով են նախ և առաջ տարբերվում ազգերը իրարից? Լեզուներով։ Հետևաբար, եթե բելը հրավիրում է ազգերի ավակներին իր մոտ, նշանակում է լեզուները արդեն խառնված էին։ Եվ եթե քյատ ուղակի շարադրել է խորենացին, կոծկելու համար այն միտք, ինչ ուզում է մեզ մատուցել, ընդեղ ոչ մի լեզվի խնդիր էլ չկար, ինչու էր հրավիրել բելը հայկին։ Ներկայացնեմ իմ տեսակետը։ Ըստ իս, աշտարակ և տաճար բառերը նույնանում են։ Եվ աշտարակ կառուցել նշանակում է տաճար կառուցել։ Ստայդը, եթե հայկը պիտի բելի համար տաճար կառուցի, հայկը պիտի երկրպագի նաև բելի աստվածներին, բելի զորություններին, և մյուս ազգերի ներկայացուցիչները կառուցում են այդ տաճարը, հայկը հրաժարվում է և իր զավակներով վերադառնում է Հայաստան։ Ահա այդ աշտարակաշինության գաղտնիքը ըստ ինձ, և շարունակությունն է ամենահետաքրքիր, ամենակարևոր մասը։ Նախ բելը իր որդու գլխավորության պատգամավոր է ուղարկում հայկի մոտ, փորձելով համոզել, որ նա վերադառնա, հայկը բնականաբար հրաժարվում է, և բելը պատրաստում է պատերազմի, հայկը նույնպես պատրաստում է պատերազմի։ Եվ երբ բելը հարձակվում է հայոց երկրի վրա, հայկը ընդառաջ է գնում և թշնամուն դիմավորում հայոց զորում։ Իդեպ համաշխարհային ռազմարվեստի պատմության մեջ հանդիպակաց մարտի առաջին դասական օրինակն է։ Այստեղ շատ կարևոր է նաև հայկը ինչպես է դասավորում իր զորքը։ Եռանկյունաձև դասավորություն զորքի կենտրոնում գլխամասում կանգնում է ինքը առաջին շարքում, թևերում կանգնացնում է իր որդիներին, հարազատ որդիներին։ Դուք կարող եք ինձ մատնացույց անել, չորրորդ դարից այս կողմ ընկած իրադարձությունների մեջ, հայոց պատմության մեջ, գոնե մեկ նման օրինակ դեպք, եթե հայոց արքան, թագավորը, անձամբ մարտի առաջնորդի զորքին, անձամբ գլխավորի բանակը և թևերում էլ կանգնեցնի իր զավակներին։ Չեք կարող, չկա նման օրինակ։ Առհասարակ, որքան փորձում եմ հիշել, Զաքարյանների ժամանակաշրջանը, եթե չհաշվենք, նրանք դեռևս օծված արքաներ չէին, թերևս միայն Աշոտ երկաթը, որ անձամբ զորքը հայոց առաջնորդում էր մարտի դաշտում, ուրիշները չկային։ Անգամ տեսեք, եթե բաթարթում ենք հայոց պատմությունը, Բագրատունիների ժամանակաշրջան, այսպիսի թագավոր ունեն, Գագիկ առաջին, գահակալել է 30 տարի, 990-ից մինչև 1020 թվականը։ Պատմիչները այնպիսի փառահեղ տողեր են շռայլում այս գործչի հաշվին, այնպիսի խոսքեր են ասում, որ փառահեղ էր, ուժեղ էր, զորեղ էր, երկրներ նվաճեց, տեսնենք, որն էր նրա ուժը։ Գահ բարձրացավ սպանելով սեփական եղբորը, Սմբատ երկրորդ։
ժողովրդին։ Նվաճումներ կատարեց։ 1001 թվականին հարձակվեց Լոռվա թագավորության վրա։ Մինչև այդ, դաշնակցելով Գանձակի թուրք Ամիրայի հետ, Արաբ Ամիրայի հետ, հարձակվեց Սյունիքի թագավորության վրա։ Ահա Գագիկ առաջինի քաջագործությունները, կամ նրան նախորդածը Սմբատ երկրորդ, տիեզերակալ հորջորջված, պատկերացնում եք, 10-րդ դարում տիեզերակալ արքա ենք ունեցա, իրականում ողորմելի մի գոյություն, ամուսնացել էր սեփական քրոջ դստեր հետ, ահա ձեզ արժե համակարգ, և վախենում էր հարկեր վճարում Գողթնի Ամիրային, Հայոց թագավորը հարկատու էր Գողթնի Ամիրային, իսկ գիտեք Գողթնի Ամիրայությունը ինչ հսկա տարածքեր զբաղեցնում, 4-5 գյուղ ընդամենը, փոքրիկ ավան իր շուրջը սփռված 4-5 գյուղերով, ահա ձեզ Գողթնի Ամիրայությունը, և նրան հարկատու Հայոց երկրի տիրակալը կոչվում էր տիեզերակալ, ահա ինչպիսին ենք մենք, ինձ սնափառ ենք, ինձ զորեղ ենք, և պատմիչները, քանի որ նշում է, որ նա աստվածավախ էր, եկեղեցիներ էր կառուցում, և այլն, փառահեղտողեր են գրել այդ թագագրի իրականում Հայոց գահին բազմած մի ողորմելի էության մասին։ Ահա, արժե համակարգ, հիմա գեք վերադառնանք Հայկ Նահապետին։ Եվ այսպես տեսնում ենք Հայկ Նահապետի կոչը Հայոց զորքին ապրեցնող, կռվեցնող կոչը, և արժանապատվության դիրքերից էլ հանդես գալիս Հայկը, նա տերն է երկրի։ Իսկական նստակյաց ժողովրդի հոգեկերտվածքն է արտահայտում Հայկ Նահապետը, եթե մենք մեռնանք թշնամին, մեր երկրին տեր կկահանի, մեր ինչքին կտիրանա, մեր ընտանիքին կտիրանա, իսկ ահա Վարդանը, ինչ կոչով է հանդես գալիս Ավարայրի դաշտում 451 թվականին, մայիսի 26-ին, կարծես մենք չենք ունեցել հերոսներ, չենք ունեցել Արտաշես, Արամ Աշխարհակալ, Հայկ Նահապետ, Տիգրան, Արշակ Պապ, կարծես Մամիկոնյանների տոհմը քաջեր չի ունեցել, և Վարդանը օրինակներ է բերում բիբլիական հին կտակարանի հերոսներից, Մովսես, Հեսուն Ավե, Աբրահամ, և Վարդան ինչ ասում, մահ, դա ոչ իմացյալ մահ է, մահ իմացյալ անմահություն է, այսինքը եկեք գնանք մեռնենք, և թե դրանց հետո թշնամին տեր կկանի մեր երկրին, մեր ընտանիքներին, մեր ունեցվածքին հեճայական չէ, կարևորը հանուն խաչի, հանուն եկեղեցու, հանուն կրոնի նահատակությունն է, ահա Վարդանի խորհուրդը, արդյունքը սա պիտի լիներ, սա թափառական ժողովրդի տրամաբանությունն է, հոգեկերտվածքն է, և տեսեք Ավարայրից այս կողմ հայը սովորեց այդտեղ ծարժեքով ապրել, միայն հանուն խաչի և եկեղեցու, ոչ երբեք հանուն հայրենիքի, միայն հանուն եկեղեցու նահատակության, ոչ երբեք հանուն հայրենիքի հաղթանակի, հաղթող հայը դարձավ ստրուկ հայ, հաղթող հայը սկսեց բավարարվել միայն կեղծ արժեքով, նահատակության գաղափարով սնված հայը բավարարվեց բարոյական հաղթանակով, և 5-րդ դարից այս կողմ մենք չունենք գոնե մեկ դեպք, երբ հայը օտարի դեմ համազգային պատերազմ են վարում, համազգային պատերազմ վարելու գոնե մեկ դեպք իսկապես չունենք, մի փոքրիկ բացառություն պիտի բայց նշեմ, բայց եկեք հերթով գանք, Թեոդորոս Ռշտունին 652 թվականին արաբների հետ կնքում է մի փառահեղ պայմանագիր, նախ ներկայացնեմ արաբական խալիֆայությունը, որ արաբներ արագ գրավեցին ժամանակի աշխարհ հասկացողությունը, ասենք
Ատլանտյան օվկիանոսի ափերից մինչև գրեթե խաղաղ օվկիանոս։ Իսպանիա, Հյուսիսային Աֆրիկա, Եվրոպայի հարավային հատվածը, մինչև Ասիայի խորքերը ստեղծեցին հզոր կայսրություն։ Բայց եւ այնպես հայոց քաջ իշխանը, երկու անգամ ջարջախելով արաբական զորքերին հայոց երկրում, կարողացավ նրանց հետ կնքել մի ֆանտաստիկ պայմանագիր։ Հայերն ու արաբները դառնում են բարեկամներ, դաշնակիցներ, արաբ ոչ մի զինվոր առանց հայոց հրավերի Հայաստան չի կարող մտնել, պատերազմների դեպքում օգնում են մեկ մյուսի, Հայաստանը 3 տարի հարկ չէր վճարում արաբներին, 3 տարի հետո վճարում է այնքան, որքան կամենում է, եւ ասեմ, հայկական բանակի 15,000-անոց հեծելազորի ծախսը անգամ հոգում են արաբները։ Պատկերացրեք, արաբները մեզ վճարում են, որ մենք բանակ ունենանք, վճարում են, որ մենք լավ զորք ունենանք։ Իսկ ինչ արեց մեր եկեղեցին։ Սեբեոսը իր պատմության մեջ այս պայմանագիրը համարում է պայմանագիր կնքած անձամբ սատանայի հետ։ Ինչ է թե արաբները մահմեդական են։ Վիժեցվեց այս պայմանագիրը, Թեոդորոս իշխանը մեկուսացվեց, ապա արաբները համարեցին դա հայ-արաբական պայմանագրի խախտում, չեղարկում, մտան Հայաստանը գրավեցին վերջնականապես։ Ահա ձեզ պայմանագիր սատանայի հետ։ Հետագայում հայոց կաթողիկոսներից Հովանես Օձնեցին, ով սրբադասված է, չվարանեց մեկ ուրիշ պայմանագիր կնքել նույն սատանայի հետ։ Քանի կաթողիկոսի անուն շեշտեմ, որ արաբական զորք են առաջնորդել ապստամբ հայերի դեմ, նույն Սուրբ Հովանես Օձնեցին։ Մինչև այդ Արցախի հայությունը ապստամբում է Ասպրամ իշխանուհու գլխավորությամբ։ Եզր կաթողիկոսը դարձալ ինքը անձամբ արաբական զորք է առաջնորդում ապստամբ հայության դեմ։ Ինչ կասեք այս մասին։ Բագրատունիների թագավորություն։ Առանց արյան, գրեթե առանց արյան ձեռք բերված այս պետությունը, առանց արյան էլ հանձնեցինք։ Աշոտ առաջին նուրբ դիվանագիտությամբ կահ բարձրացավ, հիմնադրեց այս թագավորությունը։ Ինչ արեց նրա որդին։ 899 թվականին Հայաստանից կախման մեջ գտնվող Հյուսիսային գավառները, Վրաստանը, իր բարեկամին այնտեղ նշանակում է թագավոր Ատրնասեհ Բագրատունում և կամավոր անջատում Հայաստանից կախման մեջ գտնվող այդ երկրամասը հայոց երկրից, ասում գնացեք ձեզ համար անկախ ապրեք։ Վրացիները բնականաբար շնորհակալ եղան մեզ դրա համար։ Բագրատունյաց գահին միակ արժանավել տիրակալը, որ կար, Դաշոտ Երկաթներ։ Ամբողջ Հայաստանը, երբ շրջագայում ենք, տասնյակ Աշոտ Երկաթի բերդեր են մեզ մատնացույց անում։ Ասեմ, որ կեղծիք է, զգահակալ ուղակի ժամանակ չունեցեք բերդ սարքելու, ամբողջ կյանքում մարտնչել է թշնամու դեմ։ Բայց տեսեք, ժողովուրդ այսօր էլ մատնացույց անում Աշոտ Երկաթի բերդ։ Ես չեմ լսել մի տեղ եկեղեցի ցույց տան, ասեն Աշոտ Երկաթն է կառուցել։ Քը արդեն 1000 տարուց ավել հայ ժողովրդի շահության մեջ կա որպես մարտնչող տիրակալ, իսկական արքա, գահակալ։ Իսկ Աշոտ Երկաթից հետո հայոց գահին տեսնում ենք միայն կրոնավորներ։ Անի պեղումների ժամանակ գտնվել է Գագիկ առաջին շահնշահ արքայի արձան Մարթաբույն։ Արտաքին հանդերցանքից անգամ դժվար է զանազանել տերտերին արքայից, շահնշահից։ Կրծքին մեծ խաչ, յուր խալատ, գլխին արաբական չալման, ոչ մի ազգային հանդերցանքի մեջ ոչ մի ազգային էլեմենտ։ Ասենք Հախպատի
բարձրաքանդակում պատկերված է Սմբատ երկրորդ տիեզերակալ կոչված։ Նույնակերպ հովիդ է տիեզերքի տիրակալ, տիեզերակալ, սնապար ազգենք, պարձենքոտ, պուչ, ստեզերքի տիրակալը հարկ էր վճարում գողթնի ամիրային, գողթնի ամիրայություն բաղկացած էր գողթն գյուղաքաղաքից և նա շրջապատող եվս մի քանի գյուղից։ Իսկ հայոս ստեզերակալ տիրակալը նրան հարկատու էր։ Բագրատույների մասին խոսեցի, արդեն երկար չեմ խոսի, Մակեն վերջին հատվածը, տեսեք, Հովանես Սմբատ երրորդ, թուլամորդ, գահակալ հայոց գահին, նրա անունից Պետրոս Գետադարձ կաթողիկոսը համարձակվում է պայմանագիր կնքել բյուզանդական կայսրի հետ, որ արքայի մահից հետո Հայաստանը կտակում է կայսրությանը։ Պատկերացրեք, դրանց հետո կաթողիկոսը բնականաբար փախչում ապաստանում է Սեբաստիանում, վերջո տարիներ անց հաջողում է նրան հետ բերել, թագավորը ձեռ բակալում է կաթողիկոսին և իբր թե բանտարկում։ Եվ նոր կաթողիկոս ընտրել տալիս, ոչ էլ տալիս Սանահինի վանատեր Դիոսկորոս Սանահնեցուն։ Եվ գիտեք ինչ է լինում։ Հայ հոգևորականությունը ապստամբում է արքայի դեմ, մայր տաճարում եկեղեցու խորանից բեմի ցած են գցում Դիոսկորոս Սանահնեցի կաթողիկոսին և պահանջում իրենց դավաճան կաթողիկոսին, Պետրոս Գետադարձին։ Իսկ ես թուլամորդ արքան ընկերկում է և թույլ տալիս, որ Պետրոս Գետադարձը դարձյալ կաթողիկոսական գահ բարձրանա։ Պետրոս Գետադարձը այդ պատանի միամի թուլամորդ թագավորին, Գագիկ երկրորդին դավաճանեց, ուղարկեց Պոլիս և Անի քաղաքը հանձնեց, Հայոց պետությունը հանձնեց բյուզանդացիներին, Պետրոս Գետադարձը մեր եկեղեցու մենը նվիրալներից է, նվիրապետական այդ համարյա գրեթե սրբադասված կաթողիկոսը։ Մի օր մի բարձրաստիճան հոգևորականի հարց ուղղեցի, ինչու Պետրոս Գետադարձյանն չի քանում հայոց կաթողիկոսների ցանկից, պատասխանը հետևյալն էր. Հայ եկեղեցու նվիրապետական կարգի դեմ նա ոչինչ չի արել։ Հիմա տեսեք ինչքան ազգային է հայ առաքելական եկեղեցին։ Դավաճան կաթողիկոսը, որ պետություն է կործանել ազգային պետություն, դա չի համարվում այդ վարկը հայ եկեղեցու նվիրապետական կարգի դեմ գործած վարկ։ Ահա իսկապես ազգային եկեղեցին ենք։ Բագրատունյաց մյուս տիրակալներ Աշոտ ողորմած, երևի ճիշտ կլիներ ողորմելի կոչել, ինչ են գրում պատմիչները, ասում են ես գահակալը սեղանակից էր դարձրել թափառականներին, անտումներին, հա լավ բան է բարեգութ լինելը, բայց եթե պետական գանձարանը տես դրա համար դատարկում և ամբողջ հայոց երկրով մեկ եկեղեցիներ էր կառուցել, և ինչպես պատմիչն է ասում, երբ Աշոտ ողորմածը մահացավ, գանձանում լումա անգամ չկար արքավայել թաղում անելու։ Եզրակացություն թողնում եմ ձեզ։ Վերջին գահակալը Բագրատունյաց, Գագիկ երկրորդ։ Բյուզանդացիներ նրան խաբեբայությամբ գահազուր կարեցին, իհարկե դաշնակից ունենալով հայ եկեղեցում Պետրոս Գետադարձին։ Անցնում են տարիներ, Սելջուկ թուրքերը ջախջախում են բյուզանդական զորքերին, Մանասկերտի ճակատամարտից հետո, բյուզանդիան կորցնում է իր արևելյան տիրույթները, նաև Հայաստանը և Սելջուկ սուլթան Մելիքշահը, իր մոտ է պատգամավոր է ուղարկում հայոց Գագիկ երկրորդին, առաջարկում հետևյալը, քո ազգը հայություն անի, աչկը ջուր կտրած իր թագավորին է սպասում, եկ ես քեզ տամ հայոց երկիրը, համախմբի հայոց երկիրը, հայոց բանակդ, և միասին հարձակվենք մեր ընդհանուր թշնամու դեմ, Բյուզանդիայի դեմ։ Այս ողորմելի գահակալը հրաժարվում է, վայել չի, որ քրիստոնյան պիտի դաշինք կապի մահմեդական տիրակալի հետ։
Իդեպ այդ նույն մահմեդական տիրակալի հետ Մելիքշահի հետ դաշինք կապեց հայոց կաթողիկոս Բարսեղանեցին։ Եվ այցելեց Մելիքշահին եւ խնդրեց, որ նա ապահարկ դարձնի հայ առաքելական եկեղեցուն։ Մելիքշահը ազատեց հարկից մեր եկեղեցին։ Եվ ամբողջ մատենագրությունը հայոց կղերական եկեղեցական մատենագրությունը փառաբանում են թուրք սուլթանին։ Ահա ձեզ արժե համակարգ։ Իտեպ դարձյալ վերադառնամ 4-րդ դար հայոց պատմության ավելին կասեմ, համաշխարհային պատմության ըստ իս ամենաամոթալի ամենախայտառակ էջ գրվեց 374 թվականին։ Դավադրության, դավաճանության արդյունքում սպանվում է պապ թագավորը։ Եվ գիտեք ինչ են անում հայ իշխանները եւ հայոց կաթողիկոսը։ Ժողով են գումարում եւ որոշում ընդունում։ Վրեժ չլուծել հայոց արքայի սպանության համար, քանզի վայել չէ, որ քրիստոնյա հայը վրեժ լուծի քրիստոնյա հռոմեացուց, ինչ է թե նա սպանել է մի հեթանոս հայ արքայի։ Պատկերացնում եք։ Ահա թե մենք ով ենք։ Ինչպիսի հոգեկերտվածք մեզ պարտադրեց այս կրոնը։ Օտար պաշտամունք, օտար Աստծո պաշտամունքը։ Հայկը հրաժարվեց երկրպագել օտար աստվածներին, նար արչապաշտեր, հայեր։ Եկավ, կռվեց, հաղթեց, հաստատեց իր ապրելու, արարելու իրավունքը։ Իսկ մենք հայկի ծորներս ինչ արեցինք, երես թեքեցինք մեր աստվածներից, երկրպագեցինք օտար Աստծուն։ Հայը դարձավ քրիստոնյա հոտի անդամ, ոնց է տերտերը մեզ դիմում։ Սիրելի հավատացյալ հոտ հայոց, եւ չենք կարողանում 1700 տարի դուրս գալ այդ հոտային կենսակերպից եւ մտածողությունից։ Մենք կրոնական համայնք ենք, ազգ չենք, ժողովուրդ չենք, կրոնական համայնք ենք։ Բայց մի փոքրիկ լուսավոր կետ պիտի ձեզ մատնացույց անեմ։ Զաքարյանների տիրակալություն։ Զաքարե Զաքարյան, քրիստոնյա շրջանում եզակի հայ տիրակալներից, ով սուր է ճոճել ոչ միայն հանուն ազգի, հայրենիքի, այլ նաև հանուն փառքի և հանուն պատվի։ Ես ձեզ օրինակ բերեմ։ Զաքարյանները, հայոց արքունիքը գտնվում էին Թիֆլիսում, զատիկն են նշում, եւ 13-րդ դարի սկզբի մասին է խոսքը, եւ Արդաբիլի սուլթանը գող է գող, հարձակվում է Հայաստանի վրա, գրավում անի մայրաքաղաքը զատիկի օրը եւ 12,000 հայերի սպան։ Զաքարեն վերադառնում է պատգամավոր ուղարկում սուլթանի մոտ, բաց հայտարարում, որ հարձակվում է երկրի վրա, հարձակվում, գլխավոր ճակատամարտում ջախջախում սուլթանության զորքը, հավաքում ամբողջ սուլթանության տարածքում ազնվականների եւ 12,000 հոգու գլխատում, սպանում, վրեժ լուծելով, անգամ շատերի մսկիթը լցնելով, մսկիթներում վառելու։ Եվ գիտեք ինչ ասում։ Հիշենք, վերադառնանք 8-րդ դար, 703 թվական, 703 թվականի ապստամբությունից հետո արաբները ինչ արեցին, հայերին հավաքում են Նախճավանի խրամ եկեղեցում, խրամ գյուղի եկեղեցում եւ հրոճարակ անում, վառում ապստամբ հայերին, հայ իշխաններին 705 թվականին կրակի տարին։ 500 տարի անց Զաքարեն այդքան մահմեդականների կոտորում մսկիթները լցնում եւ վառում, ասում, վրեժ եմ լուծում 500 տարի առաջ արաբների արածի համար։ Փառք Զաքարեին։ Ահա Հայկ Նահապետի արժանի ժառանգով է, ահա թե իսկական հայ ինչպիսին է իր հոգեկերտվածքով։ Թվում է, թե զորեղ պետության հիմքերը ստեղծեցին, բայց դեռ պետությունը չստեղծած, այս պետությունը նույնպես քայքայվեց կրոնական անհանդուրժողականության պատճառով,
Մեր խնդիրը հայը վրաց եկեղեցիների մեջ էր։ Ծիսակարգ, չգիտեմ հաղոթել, Հիսուսը մարդ է, թե աստված է, թե համ մարդ է, թե համ աստված է, այդ անիմաստ վեճերի պատճառով պետության հիմքերը խարխլվեցին։ Միասնական պետություն էր, զորեղ պետություն էր տարածաշրջանում, որի հետ հաշվի էր նստում Եվրոպայի ամենահզոր պետությունները, խաչակիրները, արևելքի սուլթանությունները, եւ այդ պետությունը պետք էր քայքայել։ Ու քայքայվեց։ Եվ դրան հաջորդումը մոնղոլական արշավանքներ եւ ամբողջ կես հազարամյակ մի ամուր ժամանակաշրջան, մինչև 18-րդ դարը, ռազմի բնագավառում, գիտության մշակույթի ոչ մի ոլորտում աչքինն ու ոչինչ չունենք։ Ամուր մի ազգույթ էինք դարձել, կրոնական համայնք, ամեն ինչ կորցրեցինք այդ ժամանակահատվածում, Բուն Հայաստան։ Հայաստանը ոտնատակ եղավ Միջին Ասիայից թափառական թուրքմենների, չգիտեմ այլ ցեղախմբերի, հեծյալների, սմբակների տակ։ Հայաստանում դեմոգրաֆիկ պատկերներ արագ փոխվում։ Եվ գիտեք ինչ մեզ փրկեց, ովքեր մեզ փրկեցին։ Ոչ Աստված, ոչ եկեղեցին, մեր հարևան պարսիկները։ Պարսիկները չլինեին, այսօր Հայաստանում հայ չէր մնալու։ Ձևավորվեց Սեֆյան Իրանը, հզոր մի պետություն, պարսիկ ժողովուրդը դարձյալ ազգային պետականություն կերտեց, որով փակեց արևելքից, Միջին Ասիայից թափառական քոչվոր ցեղախմբերի շարժը դեպի արևմուտք, դեպի Հայաստանի տարածք։ Եվ այդ շարժը կանգ առավ, մեր փրկության բանալին էր։ Այդ պարսիկը փրկեց հային, եթե պարսիկը չլիներ, այդ պետությունը չստեղծվեր։ Կրկնում եմ, Հայաստանում այսօր հայ չէր լինելու, եւ մենք ազգային պետություն չէինք ունենալու։ Ինչ է ասում Հայկ Նահապետի պատգամը։ Ապրել, արարել, ստեղծել, բայց ապրելու, արարելու, ստեղծելու համար նախ պիտի պաշտպանվել իմանալ, կռվել իմանալ, ըստ հարկի արյուն թափել իմանալ, դեպ թշնամու արյուն առաջին հերթին։ Հայրենիքը պաշտպանում են ոչ թե նրա համար զոհվելով, այլ թշնամուն ստիպելով այդպես անել։ Ահա Հայկ Նահապետի պատգամը։ Դրան հակադրվեց Վարդանանց պատգամը 5-րդ դարում, որը 301 թվյալ գասիքն էր։ Չապրել, չարարել, չկռվել, մեռնել, նահատակվել հանուն կեղծ արժեքների, կրոնի և եկեղեցու։ Ահա ձեզ Վարդանի պատգամը։ Արդյունքում ինչ ունեցանք, 1915 թվական։ Պատմական մեծ հայք, փոքր հայք, Կիլիկիա, Կապադովկիա, ինքը հայրով բնակեցված այս տարածքը գրեթե 600,000 քառակուսի կիլոմետր է։ Դրա ազգալի մասի վրա մոտ 400-500,000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա հայոց եղեռն էր 1915-ին։ Մեկ ու կես միլիոն հայ զոհվեց, թողեց ուրտում տեղը հեռացավ առանց լուրջ դիմադրության։ Այդ հսկա երկրում 1915 թվականին լուրջ դիմադրությունը ցույց տալիս 3 քաղաք՝ Վանը, Շապինգարա, Հիսարը և Ուրֆան։ Վանեցիք կռվեցին ու հաղթեցին։ Վանից մինչև Մուշ ձյով մի օրվա ճանապարհ է։
Մշեցինը սպասեց, մինչև որ հասեր տուն հասավ, չկռվեց։ Չգիտեմ, Շապին գարահի սարից Կարին շատ հեռու չէ, Կարինց ինչը կռվեց, սպասեց, որ հասեր տուն հասնի։ Ամբողջ Հյուսիսային միջագետքում կռվեց միայն Ուրվան։ Դիարբեքիրցի հայը գլուխը կախ գնաց մորթվեց, չոքնեց իր դրկից հայնով սուրեր ճոճում թուրքի դեմ։ Են հանուն պատվի արժանապատվության հանուն կյանքի։ Գերադասեցինք Վարդանի պատգամը, մեռնելու պատգամը, բայց ոչ ապրելու։ Եվ այսօր աշխարից մուրում ենք այդ ճանաչումը, ուղակի մուրում ենք։ Հավատացած եմ, եթե մի հրաշք կատարվի, ամբողջ աշխարը ճանաչի մեր ցեղասպանությունը, իր ամբողջ պատմական հայրենիքն էլ մեզ տան, մենք շատ արագ դա դարձյալ կորցնելու ենք։ Կորցնելու ենք, որովհետև աշխարի բոլոր ազգերը պրոգրես են ապրել, զարգացում են ապրել, բացի մեզնից։ Աշխարի բոլոր ազգերը գիտություն, դպրոց, բանակ են պահում, զարգացնում, մենք եկեղեցի են կառուցում 21-րդ դարում։ Աշխարի բոլոր ազգերը տիեզերք են ձգտում հասնել, մենք դպրոցներից աստղագիտության դասերը հանում, հայ եկեղեցու պատմություն ենք սովորեցնում մեր երեխեքին։ Եթե հրաշք լինի և այդ հողերը մեզ տան, մենք շատ արագ էլի կորցնելու ենք, ովհետև մենք չենք մտածում այսօր այդ հողերը կռվով ձեռք բերելու մասին, այլ ոնց որ ասեցի, մեզ տալու մասին ենք երազում։ Եթե հրաշք լինի, այդ հողերը մերը լինեն դարձյալ, մենք են արագ-արագ կկորցնենք, որովհետև այսօր մենք չգիտենք մենք ովքեր ենք, չենք ճանաչում մեր պատմությունը։ Ընկերներիս հետ հարցում եմ իրականացնում Երևանում, որն է մեր պատմության մեծագույն ձեռքբերումը։ 18-ը պատասխանում են, աշխարհում առաջին քրիստոնյա ազգն է։ Չանդրադառնալով, որ դա կեղծիք է, ամենևին էլ առաջի քրիստոնյա ազգը չենք, ուղղակի եթե հակադարձում եմ, ասում եմ, այսինքն դուք համարում եք մեծագույն ձեռքբերում այն փաստը, որ աշխարհում առաջինն ենք մեր ծնողի ծերես թեքել ուրիշին հայր կոչել, զարմացած, ապուշ կտրած հայացքով նայում են, էդ ինչ ասեցիր, դա մեր քրիստոնյությունն է, ահա ոնց են ուղեղները լված է հայի։ Հայ այսօր քրիստոնյությունից դուրս իրեն չի պատկերացնում, եկեղեցու, այդ հոտային կարգավիճակից դուրս, որպես ուղղակի քաղաքացի, որպես հայ, իր հոգեկերտվածքով, որպես բնիկ ժողովուրդ, ինք իրեն չի պատկերացնում։ Այսօր հավատացեք, դրախտն էլ մեզ տան, էլի մենք շատ արագ էլ կորցնելու ենք, ովհետև մենք մոռացել ենք հայկի պատգամը, ովհետև մենք ամեն կրոնական տոնի արթնանում ենք իրար շնորհավորում, հրեից արքայի ինչ-որ մի տոնի կապակցությամբ, ասենք Քրիստոս հարյավի մեռելոց, բայց ոչ մի հայ այսօր Նավասարդին չի արթնանում և շնորհավորում շնորհավոր Նավասարդը։ Ահա ինչու ենք մենք այսպիսին, որովհետև մոռացել ենք մեր նախնու հայկ նահապետի պատգամը։ Այսօր էսքան։